44-օրյա պատերազմից ու Արցախի հայաթափման օպերացիայից հետո նորոգվել է ապրիլյանի զոհերի հարազատների ցավը։ Երաբլուրում ավելացած ամեն երագույնի հետ ցասկանում է նրանց խրովքը։ Իրենց որդիները ընկել էին, բայց հաղթանակով շատ լավ գիտեն, որ սփոփանք չկա 44-օրյա պատերազմի զոհերի հարազատներին։ Այդ ժամանակ, չգիտեմ, ցավի հետ կար մեր բոլորիս մոտ հպարտություն։ Ես կուզեմ, որ այդ հպարտությունը վերադառնա։ Չգիտեմ ինչ կերպ, բայց կարելի քայլեր անել և դանդաղ, բայց հաստատուն քայլերով հասնել դրան։ 40-օրյա պատերազմում իր ադամին կորցրած Տիկինգայանեն անգամ չէր պատկերացնում, որ որդու արյան գնով պահացողը մի օր մերը չի լինի։ Ընդամենը 8 տարի, բայց այնքան բան է փոխվել այս ժամանակահատվածում իրականության մեջ, որ ես ցավում եմ, որ տղաների արյան գնով պահած մեր հայրենիքը այլևս մերը չէ։ Բայց ես համոզված եմ, որ սցենարը կփոխվի անպայման, և հաստատ լինելու է լուսավոր կետ։ Ադամ Սահակյանի ծառայակից ընկերը նույն դիրքում չի եղել, երբ զոհվել է Ադամը։ Միայն կապի սարքերով լսել է նրա հրամանները, թշնամու հատուկ ջոկատայինների դեմ 7-8 հոգով կրվել են մինչև վերջին շունչն ու փամփուշտը։ Ես մի քանի դիրք այն կողմ եմ եղել ու ռացիայով որ խոսում էր, ես լսում էի, որ ինքը դիրքը պատրաստում էր կրպին, այդ արդեն հարցակումը նկատել էին, պրոստը տենց անհավատալի ինչ-որ սենց մեծ ուժատ է եղել, որ իրանք պայքարել են միջև վերջի վարկյանը, միջև վերջի պատրոնը։ Երկու անգամ են հարազատները հողին հանձնել 40-օրյա պատերազմում զոհված փոխգնդապետ Ռոման Պողոսյանի մարմինը, ավելի ճիշտ երկրորդ անգամ միայն մասունքները։ 2016-ին Հադրութի Քյուլաթաղ գյուղում են հուղարկավորել 36-ամյա փոխգնդապետին, բայց 44-օրյա պատերազմից հետո գյուղն անցել է թշնամուն, ընտանիքը որոշել է մասունքները Երաբլուրում հողին հանձնել։ Զինծառայողների հետ միասին 13 հոգի մինչև վերջ կռվել են, վերջին շունչը ու բոլորն էլ այդտեղ զոհվել են, բոլորն էլ այդտեղ նահատակվել են։ Ապրիլի 2-ից հետո ոչ մի ձևի չէի կարողանում կապ հաստատել իր հետ, ինչքան փորձում էիք։ Հետագա օրերին տարբեր, այսպես ասած, տեղեկություններ կար կսկտուր, որ ասենք իբրև այդ դիրքից նաև թշնամին երևարել է մարդկանց։ Հրետանու պետ Ռոման Պողոսյանը ծառայողական մեքենայով շտապել է դիրքեր, օգնության հասնել ուզինվորներին, այդ պահին էլ կորել է կապը նրա հետ։ Ապրիլի 10-ին Կարմիր Խաչի միջոցով դիակները հանձնվել է հայկական կողմին, և այստեղ ճակատագիր ասեմ, թե ուղղակի այլ բառով ներկայացնեմ, իր հուղարկավորությունը տեղի ունեցել իր ծննդյան օրը ապրիլի 12-ին։ Ոչ մի պարտություն չպետք է մոխրացնի տղաներից խրանքը։ 40-օրյայում որդիներ կորցրած ծնողների միակ ցանկությունն է սա, որ Ադամներն ու Ռոմանները ուժև հավատն են շնչեն ապագայի զինվորներին։ Էդգար Ղուշչյան, Հերիք Համազասպյան, Հայլուր։